Սիրելի տավուշի կանայք եւ տարբեր մարզերից ծակումով տարբեր մարզերից, բայց Երևանից տավուշ ժամանած սիրելի կանայք, ողջունում եմ բոլորին, շնորհավորում եմ մայրության եւ գեղեցկության տոնի կապակցությամբ։ Ես մարտի 8-ին ելույթում բավականին մանրամասն խոսել եմ հայ կնոջ տեղի դերի հնարավորությունների եւ խոչընդոտների, առհասարակ ինքն իրեն ճանաչելու եւ ինքն իր մասին կարծիք կազմելու եւ ինքն իր տեղը գտնելու թեմայի շուրջ։ Այսօր չեմ ուզում հոգնեցնել ձեզ եւ չեմ ուզում նորից այդ մասին խոսել, քանի որ հատկապես համաժողովը շարունակական է եւ մենք բոլոր մարզերում առիթ կունենանք քննարկելու։ Ես օրինակ այսօր մեծ հետաքրքրությամբ կսպասեմ ձեր արձագանքներին, տեսնեմ թե ինչ հարցեր են ձեզ հետաքրքրում, ինչ կարծիք ունեք դուք այն ամենի մասին, հուսով եմ, վստահ եմ, որ լսել եք, ինչ կարծիք ունեք, որովհետև փոխադարձ շփումը շատ կարևոր է եւ մենք միասին պետք է գտնենք այդ հարցերի պատասխանը։ Սա այն դեպքը չէ, որ ինչ որ մեկը ունի պատասխան եւ պետք է կամ ինչ որ մեկը գտել է որևէ բանաձև եւ այդ բանաձևը ձևը պետք է մնացածին հասու դարձնի եւ այդպես ընդունելի դառնա։ Ոչ, ես գտնում եմ, որ մենք բոլորս պետք է քննարկենք եւ գտնենք լավագույն լուծումներ մեզ համար եւ առաջին հերթին մեզ համար, մեր երեխաների համար, մեր պետության համար։ Հայ կնոջ դերը ինձ համար առաջին հերթին կարեւոր է մեր պետության տեսակետից։ Պետք է ասեմ, անկեղծորեն պետք է ասեմ, որ ես գտնում եմ, որ մենք բավականին թերացել ենք մեր դերում երկար տարիներ, տասնամյակներ, եթե ոչ հարյուրամյակներ, եւ ես գտնում եմ, որ մենք այն ինչ որ սովորեցնում ենք դպրոցում մեր ուսուցիչները, այն ինչ որ սովորեցնում ենք երեխաներին մեր ընտանիքներում, դրանք ընդհանրապես խոսքեր են եւ չեն բխում մեր իրական կյանքից։ Ես ես երկիմաստության համար մեր կյանքում համար առաջին պատասխանատուն համարում եմ հայ կնոջը, հայ մորը, որովհետեւ մայրն է ի վերջո դաստիարակում երեխաներին, ի վերջո մեր հասարակության բոլոր մյուս անդամները, ինչ որ մեկի որդին են, ինչ որ մեկը նրանց մայրն է, եւ այդ մայրն է, որ ձևավորել է հասարակության այդ անհատին։ Ես խնդրում եմ մեր այսօրվա քննարկումը եւ առհասարակ այս խորագրի տակ մեր քննարկումը ծառայեցնենք նրան, որպեսզի ոչ թե ուղակի խոսենք, այլ գտնենք մեր դժվարությունների, այսպես ասած, հիմքերը եւ փորձենք փոխել ինքներս մեզ, ինքներս մեր մոտեցումը, մեր դիտակետը, ապա նաև մեր ընտանիքներին, մեր մտերիմներին, մեր հայազատներին եւ որ ամենակարևորն է մեր մատաղ սերնդին։ Այսօր էլ ես այցելում եմ մարզային այցերի ընթացքում դպրոցներ, որտեղ լինում են միջոցառումներ, երեխաները գալիս են, կանգնում են, երգում են, արտասանում են եւ ես ամեն անգամ արձանագրում եմ, որ այն ինչ որ հնչում է այդ հրաշքների, հրեշտակների շուրթերից, ոչ մի կապ չունի մեր կյանքի հետ։ Ես իհարկե վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կրթական բարեփոխումները կիրականացնի հաջողությամբ, բայց դա մի գործ է, մեր անելիքը այլ գործ է։ Մենք պետք է օր առաջ սկսենք ինքներս մտածել դրա մասին, ժամանակ տրամադրենք դրա մասին մտածելու, որովհետև չգիտեմ, այստեղ ներկա բոլոր կանայք, տավուշեցի կանայք, աշխատող կանայք են թե ոչ, բայց միշտ կարելի է ժամանակ տրամադրել մտածելու համար։ Կոչ եմ անում բոլորիս առաջին հերթին դրա մասին մտածել, կապել մեր կյանքը, մեր ամենօրյա կյանքը, մեր ամենօրյա խոսույթները մեր իրականության եւ մեր պետության հետ, որովհետեւ պետությունն ու մենք իրարից անկախ չենք կարող գոյություն ունենալ, պետությունը մեր արտացոլումն է։ Եվ տեսնենք ինչն ենք սխալ արել եւ ուղենք մեր սխալները, ինչում ես համոզված եմ, որ դա իհարկե հաջողությամ տեղի կունենա։
Բացի այս նախաբանը, այսօր ուզում եմ վստահեմ, որ մեր բոլոր ելույթ ունեցողները եւ պանելային քննարկման մասնակիցները կանդրադառնան այն բոլոր խոչընդոտներին, որ կանայք հանդիպում են աշխատանքում, հանրային կյանքում, բազմաթիվ այլ իրավիճակներում, իսկ ես ուզում եմ այսօր խոսել հնարավորության մասին։ Երեք Հայաստանի Հանրապետության կառավարության հերթական նիստը ավարտվեց վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությամբ, որ առաջիկայում պահակային ծառայության բոլոր թափուր տեղերը պիտի լրացվեն կին թեկնածուներով։ Սա շատ ուղիղ կապ ունի մեր այսօրվա համաժողովի մեր ընդհանուր մեծ թեմայի հետ։ Սա հնարավորություն է բոլոր այն կանանց և աղջիկների համար, ովքեր 18-ը բոլորել են և չեն անցել 35-ի սահմանը։ Ես ուզում եմ քաջալերել բոլորին, հատկապես սա մի քիչ պետք է բոլորս խոստովանենք։ Ես իջևանցի հարս եմ և շատ լավ գիտակցում եմ ինչ է նշանակում դիլիջանում կանանց խորհուրդ տալ ակտիվորեն և ինքնավստահ գնալ, սովորել և դառնալ պարեկ և աշխատել պարեկ, բայց առաջին հերթ դա պետությանը, հանրությանը, քո համայնքին, քո քաղաքին, քո երեխային, քո ապագա երեխային ծառայելու հնարավորություն է։ Ինչ որ բան փոխելու, կյանքը ավելի, մեր առօրյա կյանքը ավելի օրինապահ դարձնելու հնարավորություն է։ Մեկ։ Եվ ինչու ոչ կանայք, որ պետք է դրանով զբաղվեն։ Ինչու ոչ կանայք, որովհետև կինը ինքը պատասխանատու է իր ընտանիքի, իր օջախի և բոլոր տեսակի անվտանգությունների համար։ Եվ որտեղից ենք մենք վերցրել, որ հատկապես այդ կերպարով անվտանգության ապահովումը կնոջ գործը չէ։ Որտեղից ենք, ես չգիտեմ, որտեղից ենք, այ հիմա դրա համար է, որտեղից է բխել սա, այդ կարծրատիպը, որ դա կինը իր ընտանիքի երեխաների առողջությունից մինչև սնունդ, մինչև բոլոր տեսակի անվտանգության պատասխանատուն է և ինչու պետության մեջ այդ դերը չպետք է կատարի, ինչու։ Եվ երկրորդ, մոտավորապես 300-350 հազար դրամ աշխատավարձ են ստանում բարեկները և դա նույնպես սեփական կյանքը, սեփական ընտանիքը, եթե ամուսնացած են ամուսնուն օգնելու, սեփական բարեկեցությունը ձեռք բերելու հիանալի միջոց է, պատվաբեր և հիանալի միջոց։ Եվ ցանկացած կին կարող է կատարել ցանկացած աշխատանք և բացառապես այդ կնոջից է կախված, ոչ թե աշխատանքից է կախված, այլ կնոջից է կախված, թե ինքը այդ աշխատանքում ինչպեսի կերպար իր համար կվաստակի։ Իր գործընկեր հակառակ սեռի ներկայացուցիչները ինչքանով կհարգեն կամ ինչքանով չեն հարգի։ Հայաստանում ընդունված են կանանց բազմաթիվ մասնագիտություններ, որոնք այսպես ասած կանխորոշված են միմիայն կանանց համար, աշխատանքի բնույթը չի կանխորոշում։ Մարդը ինքն է կանխորոշում, կինը ինքն է վաստակում իր նկատմամբ շրջապատի վերաբերմունքը։ Եվ պարեկային ծառայությունից խուսափել, հաշվի առնելով էլի բազմաթիվ կարծրատիպային խոսույթներ մեր հասարակության մեջ, անառողջ խոսույթներ, անխոհեմ է։ Եվ ես ուզում եմ, որ մենք հայ կանայքս շրջենք բոլոր տեսակի անխոհեմության էջերը մեր կյանքի և մտնենք խոհեմության, իմաստության, հզորության փուլ, այն ինչի մասին խոսում ենք, սովորում ենք, լսում ենք մշտապես գիշեր ցերեկ 24 ժամ շարունակ։ Ես ուզում եմ, որ մեր կերպարը համապատասխանեցնենք դրանից, դա նշանակում է պայքարել սեփական երկրի, ընտանիքի և անձի համար։ Այդտեղ ոչ մի պախարակելի բան չկա, ինչպես ես ասեցի, մենք պետք է և պարտավոր է, պարտավոր ենք նախ մենք երջանիկ լինել, բավարարված լինել մեր ընտանիքով և մեր աշխատանքով, մեր ներդրումով, մեր հանրային կյանքում, որպեսզի այդ երջանկությունը կարողանանք կիսել մեր երեխաների հետ, մեր ամուսինների, մեր եղբայրների, մեր ծնողների, մեր հանրության, մեր համայնքի և տարածենք և առհասարակ Հայաստանը ի վերջո երջանկության, ապահովության և անվտանգության փուլ թևակոխի։ Ես այստեղ իսկապես շեշտը դնում եմ հայ կանանց վրա,
եւ գտնում եմ, որ մենք պետք է այդ քայլը անենք եւ իրականություն դարձնենք։ Չեմ կասկածում, որ այդպես էլ կլինի, չեմ ուզում կրկնել, թե ինչի մենք պետք է այսօր դա անենք եւ ում առաջ ենք պարտավոր մենք դա անել։ Դուք բոլորդ շատ լավ գիտեք, ինչ ես նկատի ունեմ եւ ում նկատի ունեմ, չեմ ուզում հոգնեցնել ամեն անգամ նույն բանն ասել, բայց դուք բոլորդ մայր եք, դուք բոլորդ հասկանում եք ինչ է նշանակում մեր հիմնի վերջին տողերը, ինչ են նշանակում այդ տողերը, եւ մենք բոլորս պարտավոր ենք բոլոր այն մարդկանց համար, ովքեր հավատացել են այդ տողերին, ապրել են և անմահացել են հանուն այդ տողերի, մենք իրենց համար առաջ պարտավոր ենք շարժվել մեր տեղից, այսպես ասած, սկսել մտածել ու եւ սկսել գործել։ Շնորհակալ եմ, այսօր մեզ մաղթում եմ արդյունավետ եւ լավ քննարկում, բարձր տրամադրությամբ քննարկում։